Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, մինչ այսօրվա բուն թեմային անցնելը կուզենայի շնորհավորել բոլոր կանանց մարտի 8-ը։ Այսօր մենք խոսենք Isatec Robotics ընկերության ինժեներ Էդուարդ Համբարձումյանի հետ, ովքեր չգիտեն, ասեմ Isatec Robotics-ը զբաղվում է Հայաստանում ռոբոտեխնիկայի արտադրությամբ, ռազմական եւ քաղաքական ոլորտներում։ Բարև ձեզ Էդուարդ, շնորհակալություն հյուրընկալվելու համար, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ Արմեն ջան, լավ եմ, շնորհակալ եմ, ես էլ եմ միանում ձեզ շնորհավորանքներին։ Ուղղակի այսօր առանց գրիմ եմ, ոնց տեսնում եք։ Ոչինչ, երևի այսպես էլ կարող ենք Այո։ շարունակել։ Ինչպես սկսենք երևի, ինչպես առաջացավ Visatec Robotics-ի ստեղծման գաղափարը, կարող եք ներկայացնել ձեր դրոնների մշակման գործընթացը եւ ինչպիսի հիմնական հնարավորություն ունեն այդ ցամաքային դրոնները։ Շատ լավ։ Տեսեք, առաջին հարցին այսպես պատասխանեմ, որ 2020 թվականի 44-օրյա մարտական գործողություններից հետո այսպեսի ցանկություն առաջացավ նախ համացանցում եմ տեսել Սկորպիոնի նախատիպի փորձարկումները եւ ինքս այդ ամեն ինչով ոգեշնչված կոնտակտ եմ հաստատել կազմակերպության ղեկավարի հետ, հանդիպել ենք, զրուցել ենք, այդ ժամանակ դեռ 2019 թվականին ես դեռ Վազգեն Սարգսյան համալսարանում էի սովորում եւ զբաղվում էի մի զենքի նորարարական աշխատանքով, այսինքն մոդեռնիզացիայով։ Փորձում էինք սովետական հաստոցավոր նռնականետը ավելի արդիականացնել, որպեսզի այն ավելի անխափան աշխատի մեր ներկայիս պայմաններում։ Ոստի այդպես մտքեր առաջացավ մոտս, որ հնարավոր է Սկորպիոնի հետ այդ ամեն ինչը խաչասերել եւ կարող է շատ լավ կրակային հակատանկային միջոց աշխատել, որովհետեւ տվյալ կրակային միջոցը իր կումուլյատիվ հակատանկային նռնակներով կրակում էր մինչև կիլոմետր 300 հեռավորության վրա, իսկ հակահետևակային, այսինքն բեկորային նռնակներով, որոնք չափսով ավելի փոքր էին, կրակում էր մինչև 4.5-4 կիլոմետր հեռավորության վրա։ Ոստի կոպիտ ասած կդառնար մոբիլ թրթուրավոր շարժական շատ արագ ճկուն հրետան։ Այդպես հանդիպեցինք, զրուցեցինք եւ 2021 թվականի հունվար-փետրվար ամիսներից արդեն մեր համագործակցությունը սկսվեց եւ շարունակվում է մինչ օրս։ Իրականում դեռ այդ խաչասերումը չի ստացվել, ինչպես ասում են, բայց այսպես ասեմ, սկզբից նախնական նախատիպը, մոդելը պետք է փորձարկել, դա հրի եւ սրի տակով պետք է անցնի աստիճանաբար, երբ որ դա այդ նախատիպը, այսպես ասեմ, պատոպտնի նախատիպը անցնի, մտնի բանակ, նոր արդեն կմտածենք դրա զարգացման մասին։ Արտադրական process-ի հետ կապված ձեզ կարող եմ ասել, որ մեր թիմը շատ մեծ չէ, մենք կամավորների թիմ ենք, երիտասարդ տղաներ են ինժեներների եւ մենք բոլորս արդեն տարիներ շարունակ աջակցում ենք Վահանին եւ մեր ազատ ժամանակը, իհարկե քաղաքացիական աշխատանքից հետո գնում եւ տրամադրում ենք մեր երկրորդ որդուն, ոնց որ ասում, որտեղ մենք Սկորպիոնին այնքան շատ ենք սիրում եւ այնքան սրտին մոտ ենք ընդունում, որ նա մեզ համար եւս մի երեխա է։ Առավել եւս որ նայեք, տեսնեք ստենդին ինչպես է կանգնած եւ երկար տարիներ չի մտնում բանակ, չգիտեմ, աչքերդ լցվում է, որովհետեւ ինքը իր վիզուալ տեսքով անկախ ամեն ինչից, թե ինչ գործողություններ է կարող կատարել, ու տեսնում ես, թե կորսված պոտենցիալը ինչ մեծ ցավ է պատճառում քեզ։ Ու այսպես նստած ստենդին սպասում է իր հերթին։ Այո, օրինակ հենց կուզենայի հարցնել հենց արտադրության ֆինանսավորման եւ այլ խոչընդոտների մասին, ինչ ներդրումային հնարավորություններ կան։ Օրինակ Սփյուռքից ձեր գործունեությանը մարդիկ ինչպես կարող են օգնել։ Ներողություն։ Արմեն ջան, մենք 2017 թվականից մեր գործունեությունը ծավալում ենք որպես ՍՊԸ Հայաստանի Հանրապետությունում եւ ֆինանսական միջոցները մեծամասամբ գալիս է, չասեմ բարերարներ, բայց դրամահավաք ենք իրականացնում եւ չգիտեմ, սեզոնի ընթացքում ենթադրենք մեկ տարվա ընթացքում ինչ որ գումար է հավաքվում եւ այդ գումարը մենք կենտրոնացնում ենք դրոնի վրա։ Հիմա դեռ այսպես ասեմ պրոցեդուրան շարունակվում է, մենք փորձում ենք ինվեստորներ ման գալ, ովքեր որ պոտենցիալը կտեսնեն այս ռոբոտի, այսինքն հեռանկարային կերպով կվերաբերվեն դրան, ոչ թե օրինակ մենք գումար ուզենք մեկ մոդելի համար արդիականացնենք եւ վերջ,
այլ կտեսնեն հեռանկար, որ այս պլատֆորմը բավականին ունիվերսալ է, բացի կրակային միջոցից նա կարող է ծառայել որպես, չգիտեմ, ինժեներասակրավորային միջոց, ինժեներական միջոց, ինչպես հրշեջ միջոց, կամ որպես տարհանման միջոց, կամ բեռնատար, չգիտեմ, տարբեր ֆունկցիաներ նա կարող է կատարել, որովհետև բազան իր պլատֆորման թրթուրավոր բավականին անցանելի է, ճկուն է, մնացած վերևի իր հանգույցները, այսպես ասենք, դրանք կարող են տարբեր կերպով փոխվել։ Աջակցության հետ կապված, չգիտեմ, ինքնագովազդ ես չեմ սիրում անել, բայց կարող են մարդիկ դիմել ինձ, իմ անձնական էջի գրել, այդ ամեն ինչը կքննարկենք, որովհետև տեսեք, այսպես հեշտ չի այդ ամեն ինչը, որպեսզի ինչ որ հաշվի համար տանք կամ գումար փոխանցեն։ Իհարկե, այդպես էլ կարելի է անել, բայց տեսեք, մեր օրերում ամեն ինչը շատ խիստ վերահսկվում է, թե գումարների աղբյուրները որտեղից են գալիս, ինչպես ես դու այդ գումարները ծախսում, վերցնում, դնում, այնպես որ այդ ամեն ինչը քննարկման ենթակա է եւ մենք վերջերս նաեւ արդեն 1 տարի է փնտրում ենք նաեւ գործընկերներ, այսինքն ոչ միայն ուղղակի ներդրում, այլ հենց անձամբ դուք էլ Արմեն ջան, մեր բաժնետոմսերը կարող եք ձեռք բերել 1%, 2, 10, որքանով որ ձեզ ձեռնտու կլինի, որքանով որ կպայմանավորվենք, կարող եք որպես գործընկեր ձեռք բերել, որովհետև հետագա պլատֆորմի զարգացման եւ բանակը համալրելու դեպքում վաճառքներից դուք էլ կարող եք տոկոս ունենալ։ Այո, օրինակ ինձ միշտ շատերը հարցնում են, օրինակ ինչ կարելի անել դրսից, ահա սա մի տարբերակ է, որ կարող եք օգնել Հայաստանին եւ օգուտ տալ հենց հայրենիքին։ Ձեր դրոնները ընդհանրապես թեստավորվել են իրական պայմաններում եւ եթե այո, ինչ արդյունքներ են գրանցվել։ Արմեն ջան, իրական պայմանները տեսեք, ես իմ տեսանկյունից ուրիշ բան կարող եմ հասկանալ, հասարակ քաղաքացին ուրիշ բան, ռազմագետը ուրիշ բան։ Ես գիտեմ, որ մեր թեստավորված իրական պայմաններում, այսինքն մեր պոլիգոններում թեստավորումը դա մարտական չի համարվում։ Այսինքն նախասերիական փորձանմուշը, որը որ հիմա հանդիսանում է նախասերիական կամ պրոտոտիպ ասենք, որքան էլ որ փորձարկես, պետք է տանես ցեխի, ջրի, հրի կրակի միջով անցկացնես, որպեսզի հասկանաս արդյոք ինքը մարտական գործողությունների ընթացքում իրեն այդպես վստահ կզգա, նույն իր կրիտերիաները կպահպանի, թե ուղղակի մենք մեր գործարանային կամ պոլիգոնային տարածքներում ենք այդպիսի իդեալական արդյունքների հասնում։ Ինչևէ, մեր փորձարկումները օֆիցիալ չեն համարվում, այնքան ժամանակ, մինչև պետությունը մեզ, պատկան մարմինները, այսինքն ռազմարտունաբերության կոմիտեն կամ բարձր տեխնոլոգիաների նախարարությունը հետևողական լինելով մեզ հատկացնեն սկզբից գործարանային փորձարկումներ, հետո պետական փորձարկումներ։ Այդ փորձարկումների արդյունքները եւ եթե առաջանան նույնիսկ խնդիրներ, շփված խնդիրները, հետագայում արդեն աստիճանաբար մեզ թույլ կտան, որպեսզի դրոնը տանենք սերիական արտադրության։ Շատ պրոցեդուրաներով այս ամենը պետք է անցնի, ուստի ես այսպես դες ասեմ, մեր վերջի հանդիպումներից հետո պատկան մարմինների հետ ենք զրուցել եւ քննարկել ենք դրոնի ապագան։ Այսինքն ինչ ենք անելու, ինչ է մեզ սպասվում։ Բավականին խոստումնալից զրույց ենք ունեցել եւ հիմա դրոնը արդեն վերջնական մարտական վիճակի բերելուց հետո մեզ խոստացել են, որ մենք սկզբից կանցնենք ինչ-որ փորձարկումների շարք, որից հետո այդ պրոցեդուրան արդեն աստիճանաբար սառույցը տեղից կշարժվի եւ ամեն ինչ իր հունով կշարունակվի։ Ուրախ եմ, որ այդ գոնե կապը կա կառույցների հետ մի ձևի առաջ գնում է։ Օրինակ պլանավորում եք ընդլայնվել եւ ստեղծել այլ տեսակի ռոբոտներ, բացի օրինակ ցամաքայինից, օրինակ անօթաչու թռչող սարքերը, որտեղ եք տեսնում օրինակ Isatec Robotics-ը մոտ մի 5 տարի անց կամ 10։ Արմեն ջան, տեսեք, քանի որ մենք չասեմ մասնագիտացված ենք, այլ մեր հիմնական շարժման վեկտորը դա ցամաքային տեխնիկան է, տեսեք, նույնիսկ գլոբալ կազմակերպություններում, հսկայական կորպորացիաներում տարբեր աշխատաթիմեր են աշխատում տարբեր ֆունկցիոնալ ունեցող տեխնիկայի համար։ Քանի որ մեր թիմը դեռ փոքր է, մենք էլ դեռ կենտրոնացած ենք ցամաքային տեխնիկայի վրա, օդայինի մասին խոսելը դեռ շուտ է։ Միանշանակ, եթե, չգիտեմ, ինչ որ խոստումնալից ապագա մեզ սպասվի եւ մենք կարողանանք ոտքի կանգնել որպես արտադրող, որպես հայկական արտադրող, այն էլ ռազմական տեխնիկայի, անկասկած այդ ամեն ինչը կարելի է զարգացնել, որովհետեւ տեսեք,
հենց հիմա տարբեր բևեռներում թե Ուկրաինայի գործողությունների ընթացքում եւ թե իսրայելական այս վերջին Գազայի մարտական գործողությունների ընթացքում իրար հետ սերտ օգտագործվում են եւ ցամաքային եւ օդային դրոնները, այսինքն օդային դրոնը հանդիսանալով հետախույզ ցույց է տալիս ամբողջ լանդշաֆտը, ցամաքային դրոնը ենթարկվելով տրված կոորդինատներին իր ուղին շարունակում է եւ իր գործողությունները կատարում է որպես հավելյալ օգնական կրակային միջոց, այսինքն իրենց սիմբիոզը շատ լավ աշխատում է, ուստի մենք այսպես ասեմ չենք կարող խուսափել ապագայում օդային դրոնների հետ համատեղ աշխատանքներ իրականացնելուց։ Տեսնենք, ապագան ցույց կտա, եթե իրոք մենք մեր դրոնը ճիշտ կերպով փորձարկենք եւ այս process-ը սկսվի, ապա շատ կարճ ժամանակահատվածում մենք էլ հայկական կազմակերպություններ ունենք, UAV Lab-ը, Aerodynamics-ը կամ Davaron, որոնք որ եւ հետախուզական եւ հարվածային դրոններ են արտադրում, իրենց հետ համագործակցությունը շատ ռեալ է տեսնում։ Շատ լավ է, ուրախ եմ, որ Հայաստանում ոչ միայն մեկ, մի քանի այդպիսի կառույցներ կան, որ տենց բաներ են, դրոններ են պատրաստում։ Այո։ Ձեր Facebook-ի պոստերը տեսնելով վերջերս տեսա, որ Մերձավոր Արևելքի ռազմական ամենամեծ ցուցահանդեսի IDEX 25-ին եք մասնակցել, դուք այնտեղ ներկայացրել եք հենց Scorpion ցամաքային մարտական դրոնը, մի փոքր կպատմեք այդ ցուցահանդեսի մասին եւ Scorpion-ի մրցակիցների մասին։ Սկզբից նախ ձեզ պատմեմ ցուցահանդեսից եւ հետո արդեն ավելի շատ կկենտրոնանանք Scorpion-ի մրցակիցների վրա։ Դե տեսեք, որ մասնակցում էին 56 պետություն եւ այդ պետության ներկայացուցիչները շատ էին, այսինքն մենք եթե մեր դելեգացիայի հովանու ներքո կար 8, 9, 10 կազմակերպություն, ապա կային պետություններ, որոնք որ 20 մինչև նույնիսկ 25 տարբեր կազմակերպություններ էին մասնակցում այդ պետությունների անունից։ Իսրայելը շատ, այսպես ասեմ, բավականին արդիական տեխնիկայով է ներկայացել, նա միշտ տարեցտարի փորձում է նորարարություններ մտցնել բանակի շարք, կրակի կառավարման միջոցներ կային անթիվ անհամար, ուշադրություն դարձրեցինք նաև Թուրքիայի ռազմական տեխնիկային, ծանր զրահապատ տեխնիկային, ներկայացված էին այնտեղ հետևակի մարտական մեքենաներ, տանկեր, մոբիլ կրակային միջոցներ, ինչպես նաև բազում այլ կազմակերպություններ, որոնք որ արդեն ժամանակի ընթացքում առաջ են ընկել շատ նաև զարգացած եւ զարգացող պետություններից։ Տեսեք, այդ ամենը ինձ ստիպում է, որպեսզի ես մի եզրահանգում անեմ, որ մենք շարունակաբար թե քաղաքական տեսանկյունից եւ առհասարակ ամենօրյա առօրյա կենցաղային տեսանկյունից մի եզրահանգում եմ ոտս գալիս միշտ անverջ պետք է զինվել, պետք է պատրաստ լինել ցանկացած իրավիճակի եւ հույսը չդնել որևիցե գերտերության կամ որևիցե մի փրկության աղբյուրի վրա։ Տեսեք, որպեսզի շատ քաղաքական բևեր չթեքվենք, կարճ կփորձեմ պատասխանել ձեր հարցին։ Չենք ուզում, այսպես ասեմ, 2020 թվականը կրկնվի եւ մենք անպատրաստ լինենք այդ ամեն ինչին։ Ուստի քանի որ ներկայիս կազմակերպությունները իրենց ամբողջ ֆինանսները եւ ներդրումները կատարում են դրոնների զարգացման վրա, նույնը եւ պետք է կատարենք մենք, քանի որ առաջին, երկրորդ համաշխարհային պատերազմները ցույց տվեցին, որ տանկերը նույնիսկ էֆեկտիվությունը իրենց կորցրել են, որովհետեւ շատ էժան եւ փոքր կրակային հակատանկային միջոցներով դու փոքր դիստանցիայից մի քանի 100,000-անոց կամ մի քանի միլիոն դոլարանոց տեխնիկա ոչնչացնում ես։ Ինչու չփոխարինել այդ թանկարժեք տեխնիկան չափսերով ավելի փոքր, ավելի ճկուն եւ արագ տեխնիկայով։ Կամ ինչու չփոխարինել զինվորին ավելի ճկուն կրկին զրահապատ տեխնիկայով, որը չի հոգնում, չի քրտնում եւ մարտի դաշտում չի վիրավորվում։ Իսկ ոչնչացման դեպքում էլ հասարակ ինչ որ տեխնիկայի կորուստ է, ինքնարժեքն էլ առավելևս շատ ցածր է։ Չշեղվեմ թեմայից, վերադառնանք Scorpion-ի մրցակիցներին, այնտեղ ներողություն, հանդիպել եմ Zig Zauer-ի ներկայացուցիչների հետ,
Milrem Robotics-ի ներկայացուցիչների հետ, L3 Harris-ի ներկայացուցիչների հետ եմ հանդիպել եւ տարբեր զրույցներ ունեցել եւ ավելի շատ այսպես ասեմ խոստումնալից ինձ համար թված Milrem Robotics-ի Themis կոչված ցամաքային պլատֆորմը, չասեմ ռոբոտ, որովհետեւ նա եւս մեկ անգամ ունիվերսալ պլատֆորմ է, որի վրա տարբեր միջոցներ են կարող տեղադրել։ Տվյալ դեպքում հիմա իմ էկրանին այդ նկարն է, որը ես հետագայում տեղադրեմ, այդ ռոբոտը չափսերով բավականին մեծ էր եւ թրթուրավոր տեխնիկա է, լայն թրթուրներով է աշխատում, թրթուրների հենց ներսում էլ տեղակայված են հիբրիդային շարժիչները, այսինքն ինքը ջերմության տեսանկյունից, եթե ջերմատեսիլ սարքով նայեք, ինքը երևում է, քանի որ տերմոդինամիկ գործողություններ ներսում տեղում են, վառելիքով է աշխատում, այսինքն կա գեներատոր եւ կա ակումուլյատոր, գեներատորը աշխատում է վերալեզկավորում է ակումուլատորները, դու ինչ որ X ժամանակ քո ակումուլատորներով շարժում ես քո գործողությունը կատարում ես, հետո նորից պետք է քո գեներատորը աշխատեցնես։ Ինչով էր հետաքրքիր այս միջոցը, որ բավականին չափսերով մեծ էր եւ իր վրա տեղակայում էր հնարավորություններ տեղակայելու եւս փոքր դրոն, այսինքն իր բեռնախցիկը, այսպես ասենք, որտեղ որ դուք կարող եք զենք, զինամթերք նույնիսկ վիրավոր տեղակայել, այդտեղ կարող ես չափսերով ավելի փոքր կրակային դրոն դնել։ Իր վրա տեղակայելով խոշոր տրամաչափային գնդացիր 20-30 մմ-անոց Kongsberg ընկերության, նաև Kongsberg-ը, եթե չեմ սխալվում, շվեյցարական կազմակերպություն է, գերմանական պատենտավորումով, որը որ ավտոնոմ կամ հեռակառավարվող կրակային միջոցներ է արտադրում։ Տեսել եք, եթե զրահատեխնիկայի, տանկերի կամ տարբեր թեթև զրահամեքենաների վրա որ վերևը դնում են եւ հեռակառավարման միջոցով այդ գնդացիրը ղեկավարում են։ Այդ գնդացիրը դրվում է այս տեխնիկայի վրա, նա ավելի հեռու, ավելի մեծ դիստանցիա է զբաղեցնում, ինչ որ բարձունք է զբաղեցնում, իր փոքր ռոբոտը ուղարկում է հետախուզության եւ իր փոքր ռոբոտի համար նաեւ մեծ դիստանցիայից հանդիսանում է կրակի ապահովման, խոշոր տրամաչափային գնդացիրի միջոցով կրակի ապահովման միջոց։ Իր վրա նաեւ տեղակայվում են հակատանկային հեռակառավարվող հրթիռներ, կարող են տեղակայվել նաև RED միջոցներ, կարող են տեղակայվել հակաօդային պաշտպանության միջոցներ, բացի ռազմական կիրառումը, նա նաև կիրառվում է ինժեներասակրավորային աշխատանքների մեջ, աշխատում է նաև որպես հրշեջ, այս ամենը ես ցույց կտամ։ Հաջորդ ռոբոտը, որը որ այսպես ասեմ, էլի տպավորություններ թողել ինձ վրա, չինական Norinco ընկերության ռոբոտներ, որը բեռնատար ռոբոտ է, անբավոր տեխնիկա է, 6 անիվներից է բաղկացած եւ մինչեւ 350-ից մինչեւ 400 կիլոգրամ բեռնատարողություն ուներ։ Ինչու ոչ, նա նաեւ ինչպես մասնագետները ինձ ասացին, ապագա շրջանում համալրվելու է ավտոնոմ միջոցներով։ Այսինքն, երբ որ հետևակը ինչ որ տարածություն է անցնում եւ փորձում է ինչ որ մարտական գործողություններ իրականացնել, այդ ամբողջ տեխնիկան, ներեցեք ասում տեխնիկան, այդ ամբողջ սպառազինությունը, զենք, զինամթերք, փամփուշտներ ծանր, որը որ հետևակի համար խնդիր է առաջացնելու, ավտոմատ այդ տեխնիկան հետևում է հետևակին։ Իր մեջ արհեստական բանականության միջոցներ են ներդրված լինելու։ Հաջորդ տեխնիկան Zig Zauer-ին պատկանող ցամաքային դրոնն է, որը որ անուն չուներ եւ իրենց մասնագետները հավաստիացնում էին, որ իրականում ընդհանրապես իրենց կրակի կառավարման միջոցն էր ուզեցել ցույց տան եւ ներքևի թրթուրավոր պլատֆորմը դա ուղղակի օրինակի համար է վերել, սակայն դա այդքան էլ հավատալի չէր, որովհետեւ գլոբալ ռազմարտությունաբերական կազմակերպությունը հավատաց չեկավ։ Ինչևէ, որպեսզի շատ չխորանանք մեր մրցակիցների թեմայի մեջ, ասեմ, որ շուրջ 25-ից մինչև 30 ցամաքային մարտական դրոն եմ տեսել։ Էլ չեմ խոսում ավել ռոբոտիզացված դրոնների մասին, այսինքն որոնք ավտոնոմ են աշխատում։ Կապ չունի իրենց ֆունկցիոնալը, գալիս են դռներ են բացում, գնում են, չգիտեմ, ականներ են ականազերծում, թե կրակային միջոց են իրենք ծառայում, թե կրակ են մարում որպես հրշեջ միջոց։ Միջոցները շատ էին, այս թեման արդեն 2-3 տարի է զուգահեռելով Ուկրաինայի մարտական գործողությունները շատ արդիական է, շատ արագ զարգանում է, ուստի տեսնելով նաև թուրքական ավտոնոմ դրոնները, որը որ շատ կարճ ժամանակահատվածում շատ հանգիստ կարող են հայտնվել, գիտեք որ երկրում,
որպեսզի խուսափենք հետագա անիմաստ եւ չհիմնավորված կորուստներից, հարկավոր է սկսել այս թեման զարգացնել, որովհետեւ հավատացեք, եթե խոսքը գնալու է, օրինակ, եկեք այսպես խոսենք, էլեկտրական մեքենաները ինչքան ժամանակ է գոյություն ունեն։ Ես գիտեմ իմ տեղեկություններով, որ 30-ականներից այդ տեխնոլոգիան կա, 1930-ականներից կա։ Ջրածնային մեքենան, չգիտեմ, 40-ականներից գոյություն ունեցել, բայց քանի որ նավթային մագնատների բիզնեսի համար դա բացասական ազդեցություն կուներ, այդ թեման այսքան ժամանակ սառեցված է եղել։ Նույնը, եթե մենք հիմա հետևում ենք, տեսեք, Չինաստանը ինչպիսի էլեկտրական մեքենաների բում արեց։ Համալրելով ամբողջ աշխարհը, այնպես որ հսկաները, ինչպեսիք են Mercedes-ը, BMW-ն, նույնիսկ Tesla-ն հետ կանգնեցին այդ ամեն ինչից, իրենք հասկացան, որ չինական շուկայի դեմ չեն կարող պայքարել։ Եվ եւս մեկ անգամ արդեն արևմտյան շուկան ավտոարտադրողների վերադարձավ բենզինային ներքին այրման շարժիչների մեքենաների արտադրությանը։ Այսինքն, տեսեք, աշխարհը բևեռացավ, կիսվեց երկու բևեռների։ Չինական կողմը, արևելյան կողմը մնաց մասնագիտացված էլեկտրական մեքենաների արտադրության, որովհետև նրանք կարողանում էին հսկայական ծավալներ ու տարաբնույթ մեքենաներ արտադրել, իսկ արևմուտքը մնաց բենզինային։ Նույնը այստեղ է լինելու։ Մենք 100%-անոց ավտոնոմ տեխնիկայի չենք անցնել, որովհետև դա գլոբալ կորպորացիաների բիզնեսին դեմ է գնում։ Նրանց հարկավոր է տանկեր վաճառել, նրանց հարկավոր է հրետանի վաճառել, որը ոչ միշտ ճշգրիտ է։ Ուստի ինչ որ բևեռ, որը որ շատ մեծ փոփոխություն է անելու մարտի դաշտում, դառնալու է ավտոնոմ, ռոբոտիզացված, չհեռակառավարվող եւ տարբեր միջոցների կողմից, ինչպես ասեմ, որ հնարավոր չի իրեն բիրեխվատ անել, մի փոքր բառապաշարասից չի ներում։ Վերցնել, բռնել։ Հա, էլի, այսինքն տարբեր ռադիոճնշիչ միջոցներով կարողանում են, չէ՞, օրինակ օդային դրոնը իջեցնել, վերցնել կամ չգիտեմ, իջեցնել, խոցել, ինչևէ։ Նույնը ցամաքային դրոններն է վերաբերում։ Եթե նրանք հասան ավտոնոմ կարգավիճակի, ռոբոտ են, այսինքն իրենք դառնում։ Դու իրեն տալիս ես քարտեզը, նշում ես A կետից գնա B կետ։ Եվ նա գնում է իր խնդիրը տվյալ սեկտորում կատարում է եւ վերադառնում է քեզ մոտ։ Ուստի այս ռոբոտները ինչ որ մաս են զբաղեցնելու մեր հարևանների, նույնիսկ հնարավոր է մեր թշնամիների սպառազինության մեջ, այս ամենի դեմ հարկավոր է հակամիջոց գտնել կամ գոնե նմանատիպ միջոց արտադրել։ Ներեցեք երկար խոսելու համար։ Չէ, ոչ ինչ լավ, շատ ինֆորմացիա էր, այո, շնորհակալություն։ Վերջի հարցը ես կուզենայի հարցնել, եթե օրինակ ուրիշ երկրներից, օտար երկրներից կամ կազմակերպություններից ձեզ առաջարկներ եղել են, եւ եթե եղել են, որն է ընդհանուր նպատակը մնալ Հայաստանում, հայկական ոնց որ բանակին կամ Հայաստանին օգնելու, թե այսպես ասած նաեւ օտարերկրյա մարկետ տանելու համար։ Տեսեք, ներկայիս մեր բարձր տեխնոլոգիաների նախարարի հետ զրուցեցի եւ մի շատ հետաքրքիր բան լսեցի։ Նախարարը այսպեսի մտահղացում ունի, որ մենք այնքան պետք է մեր արտադրությունը զարգացնենք, որ մեր, իհարկե ռազմաարդյունաբերական ոլորտի մասին է խոսքը, այնքան պետք է մեր արտադրությունը զարգացնենք, որ շատ կարճ ժամանակահատվածում մեր տեխնիկայի 70%-ը արտահանենք, վաճառենք եւ ուստի այդ գեներացված միջոցները, վաճառքի միջոցները կարողանանք օգտագործել մեր բանակը շենացնելու համար։ Չգիտեմ ինչքանով է սա ռեալ, որովհետեւ ես այդ մանրուքներին չեմ տիրապետում, բայց այսպես ասեմ, մեր կազմակերպությանը տարիներ շարունակ Հնդկաստանից, Իրանի Իսլամական Հանրապետությունից, վերջերս էլ երբ որ մասնակցեցինք Աբու Դաբի IDEX 2025-ին, մեկ շաբաթվա դեպք եմ ձեզ պատմում, մեզ հետ կոնտակտ հաստատեցին Էմիրությունների որոշ պատկան մարմիններ եւ ասացին, որ ինժեներասակրավորային միջոց է, բայց պետք է արտադրությունը իրականացվի իրենց մոտ։ Տեսեք, նույն նախադրյալները ունեն բոլոր այն պետությունները, որոնք որ մեզ դիմել են, ցանկացել են, որպեսզի մենք իրենց համար ռոբոտներ արտադրենք։ Ոչ մեկ համաձայն չէ, որպեսզի նախ դուք պետք է շատ ավելի մեծ կազմակերպություն ունես, պետք է գլոբալ կազմակերպություն ունես, ունենաս կապիտալ, որպեսզի քո հետ հաշվի նստեն, քո արտադրած տեխնիկան պետք է մարտական փորձ ունենա, ինչ որ բանակ համալրի, որպեսզի ինչ որ մեկն էլ նստի ասի, վայ, գիտես ինչ կա,
ես չեմ թելադրում, Հմ, այս կազմակերպության հետ աշխատելը նպատակահարմար է։ Եկեք ես իր թելադրած պայմաններով շարժվեմ։ Ոստի մեզ ասում են, թե Իրանից, թե արդեն Աբու Դաբիից եւ թե Հնդկաստանից համեցեք, մենք ձեզ արտադրամասնել կտանք, գումարներ կտրամադրենք, մասնագետներն էլ անթիվան կտանք, ուղղակի արտադրեք։ Բայց դա Արմեն ջան, ամենահասարակ մարդուն էլ է պարզ, որ դա ընդհանրապես տեխնոլոգիա գողանալու միջոց։ հմ, Մենք իրականում դեմ չենք որևիցե միջոցներ վաճառել, որովհետև բիզնես տեսանկյունից դու նախ պետք է ոտքի կանգնես, սեփական բիզնեսը ոտքի կանգնացնես, որ նոր հետո մտածես արդիականացնելու, զարգանալու մասին։ Մենք հմ, այդ միջոցները այսօր չունենք եւ հույսն էլ դնել բարերարների կամ ձեր իմ դրամական միջոցների վրա անիմաստ է։ հմ, Ուստի որևիցե փորձանմուշներ արդեն ավելի հասարակ բազային տարբերակով, որոնք որ ինչ որ know-how իրենց մեջ կամ rocket science չի այդ ամեն ինչը հմ, հմ, պատրաստել է, շատ հանգիստ կարող ենք վաճառել։ Բայց այն որպեսզի մենք թողնենք եւ տեղափոխվենք, ոչ, մենք դա պատրիոտիկ չենք համարում, քանի որ շատ հանգիստ այդ ամեն ինչը հայտնվում է երրորդ երկրում եւ օգտագործվում է մեզ դեմ։ հմ։ Այսպես Արմեն ջան, Պարզ է, եղավ, շնորհակալություն։ Հիշեցնեմ մեր եթերում Իզատեկ Robotics ընկերության ինժեներ Էդուարդ Համբարձումյանն էր։ Էդուարդ, շատ շնորհակալություն եթերի համար, ձեր գործերին հաջողություն։ Ես այս հոլովակի տակը կդնեմ ձեր տվյալները, եթե ցանկացողներ կան ընկերություններ գործունեություն անելու համար, խնդրում եմ դիմեք Էդուարդին։ Շնորհակալություն։ շնորհակալ եմ շատ Արմեն ջան։ Ձեզ հաջողություն եմ ցանկանում։ Հաջողություն։